Հայաստանում սահմանադրության փոփոխությունները ծայր է հեղան լրժեշտեն, բայց ըստ արդարադատության փոխնախարարի կառավարման համակարգ փոխել չփոխելու մասին պետք է երկար մտածել։ Համանադրությունը նորմալ չի կարգավորվում պրոցեսներ։ Դա գլխավոր շտաբի պարագայում էր, դատարանի կողմից իրավունքի ուժով նորմի կասեցումներ բազմաթիվ էին։ Պարլամենտական մոդելը Հայաստանի համար լավն է, պարզապես պետք է կատարելագործել, ասում է Պաշտոնյան։ Կսահմանափակվեն արդյոք վարչապետի լիազորությունները, կորոշի խորհուրդը։ Լինելու է այդ զսպումների ու հակակշիռների իրական մեխանիզմ եւ բոլոր այն պատային փակուղային երևույթները, որ այսօր մեր սահմանադրությամբ կարգավորված չեն, լուծվելու են։ Freedom House-ին մտահոգել է Հայաստանում պաշտոնյաներին վիրավորելու համար հարուցված 260 հրեական գործը։ Իրավապաշտպան կազմակերպությունը խորհրդարանին կոչ է արել չեղարկել օրենսդրական այդ նորմը։ Խոսքի ազատությունը խոսքի ազատություն, բայց խորհրդարանի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահը հիշեցնում է, կան արտահայտություններ, որ այդ սահմաններում չեն տեղավորվում։ Հայույանքը խոսքի ազատության ոչ թե դրսևորում է, հայույանքը խոսքի ազատության սահմանափակման այն իրավաչափ դեպքերից է եւ ըստ էության նույնիսկ մարդու իրավունքների եվրոպական դատարանը հայույանք տված մարդուն պաշտպանություն չի տրամադրել։ Խոսքի ազատության իրավունքը չարաշահվում էր մեր երկրում, պետք էր լուծում գտնել, կարծում է փոխնախարարը։ Ինչ վերաբերում է մեր գործընկերների մտահոգություններին, բնականաբար դրանք բոլորը լսելի են եւ ապագայում, եթե ինչ-որ փոփոխություններ նախատեսվեն, բոլորը ականատես կլինենք։ Ինչով գայթակղեց Հանրապետական նախկին գործչին արդարադատության փոխնախարարի պաշտոնը, ընդդիմադիրներին էր հետաքրքրում։ Նախրել եք Նիկոլ Փաշինյանին այդ ընթացքում, ասելով, որ Տարոն Մարգարյանի հետ փորձում է մրցել մարդ, ով նույնիսկ մի համատիրություն չի ղեկավարել։ Ինչով էր ի վերջո պայմանավորված ձեր նշանակումը արդարադատության փոխնախարարի պաշտոնում։ Իբրև թե ես ծաղրել եմ ինչ-որ քաղաքական գործչին, դա սուտ է, հերյուրյանք է, երբեք նման բան չի եղել, եղել են քաղաքական դեբատներ, ինչու եմ ես այսօր այս պաշտոնին, որովհետև արդարադատության նախարարը այդ երկար տարիների աշխատանքի փորձ ունենք եւ իմ պաշտոնը քաղաքական պաշտոնը եւ ես կիսում եմ այն սկզբունքները, որը ունի թիմը։ Կա արդյոք Հայաստանում արդարադատություն, ընդդիմությունը լավատես չէ։ Դատավոր Բախշյանը կալանավորվել է, կարող են կարձանագրել, որ հոգեվարքի մեջ գտնվող արդարադատության դագաղի մեխը դրվեց։ Կարծում եմ դագաղի մեխը խրված էր անցյալում, երբ որ երբեք նման քննարկումներ չեր եղել եւ երբեք դատավորին իր լիազորությունից դուրս եւ ապօրինություններ գործելու համար պատասխանատվություն չի ենթարկվել։ Ես ակնկալում եի, որ դուք կասեիք, որ այդ դագաղի մեխը դրվեց այն ժամանակ, երբ ձեր անվանի բժիշկ հորը հոր նկատմամբ իրականացվեցին այս իշխանությունների կողմից, շեշտում եմ, անվանի բժիշկ հոր նկատմամբ այս իշխանությունների կողմից իրականացվեցին հետապնդումներ։ Մինասյանը վստահեցնում է, համամիտ է իշխող թիմի սկզբունքների հետ, միացել է նրանց, քանի որ ուզում է փորձով օգնել արդարադատության համակարգի կայացմանը։ Էրմինե Ղարիբյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։